Ուկրաինան Բելարուսը կդիտարկի որպես պոտենցիալ սպառնալիք, քանի դեռ Մինսկը հավատարիմ է Ռուսաստանին, հայտարարել է Ուկրաինայի նախագահի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Պավլո Պալիսան։ Նախ եւ առաջ ես կցանկանայի նշել, որ քանի դեռ Բելարուսում մնում է Պուտինին հավատարիմ ռեժիմ, մենք միշտ պոտենցիալ կերպով Բելարուսը կդիտարկենք որպես սպառնալիք, նշել է տեղակալը։ Նա ընդգծել է, որ Ռուսաստանը կարող է հարձակվել Ուկրաինայի վրա Բելարուսի տարածքից, երբ Մոսկվան հավաքի որոշակի համախմբված ուժ, սակայն վերջինս այս պահին նման հնարավորություն չի տեսնում։ Սակայն նա խոստովանել է, որ Ռուսաստանը ներկայումս օգտագործում է որոշակի սարքավորումներ, որոնք օգնում են վերահսկել անօդաչու թռչող սարքերը Բելարուսի տարածքից։ Չինաստանի նախագահ Սի Ցзինփինի հետ հանդիպման ժամանակ ԱՄՆ առաջնորդ Դոնալդ Թրամփը առաջարկել է միավորել ուժերը Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ միջազգային քրեական դատարանի դեմ համագործակցելու համար։ Այս մասին հայտնել է Financial Times-ը, հղում անելով աղբյուրներին։ Մի քանի աղբյուրների համաձայն Սպիտակ տան ղեկավարի առաջարկը արվել է Պեկինի գագաթնաժողովում լայնածավալ բանակցությունների ժամանակ, որոնց թվում են նաև Ուկրաինայի վերաբերյալ քննարկումները։ Սակայն պարբերականի աղբյուրները չեն նշել Սի Ցзինփինի պատասխանը Թրամփի առաջարկին։ Ռուսաստանի արտաքին հետախուզության մամուլի ծառայությունը զգուշացրել է, որ Լատվիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին չի պաշտպանի երկիրը Կիևին օգնելու համար վրեժխնդրությունից։ Ծառայությունը նշել է, որ ժամանակակից հետախուզական հնարավորությունները հնարավորություն են տալիս հուսալիորեն որոշել անօդաչու թռչող սարքերի արձակման վայրերի կոորդինատները։ Ավելին հուսալի տվյալներ կարելի է ստանալ խփված անօդաչու թռչող սարքերի մնացորդները ուսումնասիրելով։ Մամուլի ծառայությունը նաև նպատակահարմար է համարել նշել, որ Լատվիայի որոշումների կայացման կենտրոնների կոորդինատները լավ հայտնի են եւ ափսոսանք են հայտնել լատվիացի առաջնորդների միամտության համար։ ՆԱՏՕ-ին անդամակցությունը չի պաշտպանի ահաբեկչության հանցակիցներին արդար վրեժխնդրությունից, եզրափակել է Ռուսաստանի հետախուզական ծառայությունը։ Ուկրաինայի զորակոչի մակարդակի նվազումը Ռուսաստանի հիմնական առավելություններից մեկն է։ Նման հայտարարությամբ հանդես է եկել Պենտագոնը, ԱՄՆ պետդեպարտամենտի եւ այժմ արդեն լուծարված ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության զեկույցում։ Ուկրաինան բախվում է զորակոչային տարիքի տղամարդկանց թվի նվազմանը, իր զորքերի մարզման դժվարություններին եւ արևմուտքից շարունակական կախվածությանը։ Նշվում է զեկույցում, որը ներկայացվել է ԱՄՆ կոնգրեսին։ Պենտագոնը խոստովանել է, որ Ուկրաինայի զինված ուժերը չունեն անհրաժեշտ թվաքանակը, օդային աջակցությունը եւ առաջխաղացման հնարավորությունները։ Սա կարևոր առավելություն է Մոսկվայի համար, նշվում է զեկույցում։ Ռուսաստանի եւ Չինաստանի միջև հարաբերությունները մտել են արագ եւ ավելի արդյունավետ զարգացման նոր փուլ։ Այս մասին հայտարարել է Չինաստանի նախագահ Սի Ցзինփինը Պեկինում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ հանդիպման ժամանակ։ Վերջին տարիներին հաշվի առնելով միջազգային բարդ իրավիճակը, Չինաստանը եւ Ռուսաստանը մշակել են նոր դարաշրջանի համար համապարփակ ռազմավարական գործընկերություն, հիմնված հավասարության, փոխադարձ հարգանքի, վստահության, արդարության եւ փոխշահավետ համագործակցության վրա։ Երկու կողմերի միջև փոխադարձ քաղաքական վստահությունը խորացել է տնտեսական եւ առևտրային, ներդրումային, էներգետիկ, գիտության եւ տեխնոլոգիայի, հումանիտար եւ տեղական համագործակցությունը շարունակել է զարգանալ, իսկ մարդկանց միջև փոխանակումները դարձել են ավելի սերտ։ Չին-ռուսական հարաբերությունները մտել են ավելի արդյունավետ եւ արագ զարգացման նոր փուլ, ասել է Չինաստանի առաջնորդը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հույս է հայտնել, որ Իրանի հետ հակամարտությունը շատ շուտով կավարտվի։ Մենք շատ արագ կավարտենք այս պատերազմը, Իրանը իսկապես ցանկանում է գործարք, նրանք հոգնել են, ասել է ամերիկացի առաջնորդը։ Դա տեղի կունենա եւ դա տեղի կունենա արագ, հավելել է նախագահը։ Ըստ Թրամփի, ԱՄՆ-ն պատերազմը սկսել է Իսլամական Հանրապետության դեմ, քանի որ նրանք մտքում միջուկային զենք ունեին։ Մենք թույլ չենք տա, որ նրանք միջուկային զենք ձեռք բերեն, պնդել է Սպիտակ տան ղեկավարը։ Մենք արագ կավարտենք սա եւ նրանք միջուկային զենք չեն ունենա։ Հուսով եմ, որ մենք դա կանենք շատ քաղաքավարի, հավելել է ԱՄՆ առաջնորդը։ Արարատի ցեմենտի գործարանը պետականացվելու է, նույն սցենարն է լինելու, ինչը եղավ Հեցի դեպքում։ Այս մասին շնորհ գյուղում հայտարարել է Նիկոլ Փաշինյանը, այս անգամ էլ սպառնալով Գագիկ Ծառուկյանին։ Շատ շուտով Ծառուկյան ԲՀԿ ղեկավարի բիզնես ողնաշարը Արարատի ցեմենտի գործարանը լինելու է պետական եւ պատկանելու է Հայաստանի Հանրապետությանը։ Արարատի ցեմենտի գործարանը լինելու է պետական, պատկանելու է Հայաստանի Հանրապետությանը։ Գործարանի աշխատակիցներն այլևս կարիք չունեն կատարելու Գագիկ Ծառուկյանի հրահանգները, նշել է Նիկոլ Փաշինյանը, ապա շնորհավորել գործարանի աշխատակիցներին ազատագրման առիթով։
Բոլորին դեմ է մի անդամները Թան եւ Մածուն են բաժանել Արաբկիրի բնակիչներին։ Կուսակցության անդամ Իշխան Գևորգյանը նշել է, որ Արաբկիրում գրանցվել է թույնի հատելության խոսքի եւ ռադիացիայի կտրուկ աճ նկատի ունենալով մայիսի 18-ին քաղաքացիական պայմանագրի քարոզարշավի ժամանակ գրանցված միջադեպերը։ Հունիսի 7-ին գնա որ գնան, այսպիսի կոչով է հանդես եկել Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը, որի գլխավորած Հայաստանի Հանրապետական կուսակցությունը չի մասնակցում հունիսի 7-ի ընտրություններին։ Մենք կօգտագործենք ամեն հնարավորություն համոզելու մեր քաղաքացիներին գնալ ընտրատեղամասեր եւ ընտրել այնպիսի ուժերի, որոնք վերջ կտան Հայաստանի այսօրվա նվաստացմանը, վերջ կտան այս դավադիր, աղետաբեր ռեժիմին։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը մայիսի 19-ին հերթական նիստում ուժը կորցրած է ճանաչել պատգամավորի 18 թեկնածուի գրանցումը։ Ինքնաբացարկի դիմումներ են ներկայացրել բոլորին դեմ եմ ժողովրդավարական կուսակցության, Քոչարի ազգային վերածնունդ եւ ազգի զարթոնք կուսակցության, Ալյանս առաջադիմական ցենտրիստական կուսակցության, Հայ ազգային կոնգրես կուսակցության ընտրական ցուցակներում ընդգրկված ընդհանուր թվով 18 թեկնածու։ Ինքնաբացարկի դիմումների մի մասն օրենքով սահմանված կարգով նոտարական վավերացմամբ է եղել, իսկ այն դիմումների պարագայում, որոնք նոտարական վավերացմամբ չեն եղել, դիմումատուները ներկայացել են կենտրոնական ընտրական հանձնաժողովի նիստին։ Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգիր սահմանադրական օրենքի համաձայն պատգամավորի թեկնածուները քվեարկության օրվանից ոչ ուշ, քան 10 օր առաջ մինչև ժամը 18:00 կարող են ինքնաբացարկի դիմում ներկայացնել։ Այս ժամկետը վերաբերելի է նաև ընտրությունների մասնակից կուսակցությունների դաշինքների ինքնաբացարկ ներկայացնելուն, հայտնել են կենտրոնական ընտրական հանձնաժողովից։ Հակակոռուպցիոն կոմիտեից հայտնել են, որ ընտրակաշարք տալու, ստանալու, բարեգործության արգելքը խախտելու եւ անձի ընտրական իրավունքի ազատ իրականացմանը խոչընդոտելու դեպքերի առթիվ նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում ձերբակալված 4 անձանց նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել կալանքը։ Երեկ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեն հաղորդագրություն էր տարածել տեղեկացնելով, որ բացահայտվել են ընտրակաշարք տալու, ստանալու, բարեգործության արգելքը խախտելու եւ անձի ընտրական իրավունքի ազատ իրականացմանը խոչընդոտելու դեպքեր։ Իրավաբանների միջազգային հանձնաժողովը հրապարակել է Ադրբեջանում արդարադատության համակարգի խնդիրների վերաբերյալ զեկույց «Արդարադատությունը ճնշման ներքո, փաստաբանների անկախությունը եւ արդար դատաքննության իրավունքը Ադրբեջանում» թեմայով։ Քննարկելով Ադրբեջանի արդարադատության համակարգում առկա բազմաթիվ խնդիրներն ու խախտումները, զեկույցում մանրամասնորեն վերլուծվել են Բաքվում դատվող հայերի դեմ իրականացված դատավարությունները, միջազգային չափանիշների լույսի ներքո Լեռնային Ղարաբաղի նախկին պաշտոնյաների դեմ իրականացվող դատավարությունները, այս մտահոգությունները ներկայացնում են իրենց ամենասուր դրսևորմամբ, նշվում է զեկույցում։ Հստակ արձանագրվում է, որ այդ դատավարությունները չեն համապատասխանում մարդու իրավունքների միջազգային իրավունքի չափանիշներին։ Հրապարակային հասանելի աղբյուրների համաձայն հայերի դատավարություններն ուղեկցվել են այնպիսի գործելակերպերով, որոնք խախտում են արդար դատաքննության հիմնարար երաշխիքները, դրանք անցկացվում են ռազմական դատարանում առանց որևէ հիմնավորման, թե ինչու քաղաքացիական անձանց նկատմամբ պետք է կիրառվեր ռազմական իրավազորություն, ասված է հայտարարությունում։ Զեկույցը նաև կոչ է անում Եվրոպայի խորհրդին ստանալ մուտք բողոքարկման հնարավոր դատական նիստերը դիտարկելու նպատակով։ Թրամփի վարչակազմը քննարկում է Կուբայում ռազմական միջամտության հնարավորությունը այն բանից հետո, երբ Հավանայի զիջումներ կորզելու փորձերը կոշտնտեսական պատժամիջոցների եւ վառելիքի շրջափակման միջոցով ձախողվեցին, հաղորդում է Politico-ն հղում անելով աղբյուրներին։ Սկզբում կարծում էին, որ Կուբայի ղեկավարությունը թույլ է եւ որ խստացված պատժամիջոցների ըստ էության նավթային շրջափակման եւ Վենեսուելայում ու Իրանում ԱՄՆ-ի հստակ ռազմական հաղթանակների համադրությունը կստիպի կուբացիներին գործարկնքել, ասել է աղբյուրներից մեկը։ Նրա խոսքով Իսլամական Հանրապետության շուրջ ստեղծված իրավիճակը չի ընթացել ըստ ծրագրի եւ Կուբայի իշխանությունները ապացուցել են շատ ավելի դիմացկուն են, քան սպասվում էր։ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը հայտարարել է, այսօր քաղաքները այլևս պարզապես տարածքներ չեն, որտեղ մարդիկ ապրում են եւ զարգանում, այլ ռազմավարական հարթակներ, որտեղ հատվում են թվայնացումը, կլիմայական գործողություններ եւ տարածաշրջանային համագործակցությունը։ Բայրամովը նշել է, Ադրբեջանը հանձնառու է քաղաքները դնել բազմակողմ դիվանագիտության կենտրոնում, դրանք դիտարկելով նաեւ որպես խաղաղության եւ ներդրումների կարևոր գործոն, սակայն այս գործընթացները նրա խոսքով տարածաշրջանային համատեքստում անմիջականորեն առնչվում են նաեւ Հայաստանին։ Նա նշել է, քաղաքների զարգացումը, ժամանակակից ենթակառուցվածքները, ներդրումային հոսքերը, աշխատաշուկայի շարժունակությունը, բնակարանային պահանջները եւ կլիմայական հարմարվողականությունը փոխկապակցված համակարգ են, իսկ Ադրբեջանը փորձում է այս մոդելը կիրառել հետհակամարտական տարածքներում։
Նրա խոսքով ազատագրված տարածքներում իրականացում է լայնածավալ վերակառուցում, խելացի կառավարման, կանաչ էներգիայի, կլիմայական դիմադրողականության եւ մարդակենտրոն քաղաքաշինության սկզբունքներով։ Նա ընդգծել է, այս ծրագրերը միտված են ոչ միայն ենթակառուցվածքների վերականգնման, այլև տնտեսական աճին, համայնքների զարգացմանն ու մարդկային կապիտալի ամրապնդմանը։ Իսկ տարածաշրջանային նոր ենթակառուցվածքային նախագծերը կարող են ազդեցություն ունենալ նաև Հայաստանի մասնակցության եւ հաղորդակցության հնարավորությունների վրա։ Նախարարը հավելել է, հետ հակամարտական լայնածավալ վերակառուցումը եւ ներքին տեղահանվածների վերադարձը Ադրբեջանի գնահատմամբ խաղաղության նկատմամբ հանձնառու ապացույց են։ Նրա խոսքով մոտ 15 միլիարդ դոլարի ներդրմամբ իրականացվող այս գործընթացը խաղաղաշինության ռազմավարության կարևոր մաս է, որը նպատակ ունի փակել հակամարտության էջը եւ ստեղծել ավելի լավ ապագա։ Բայրամովը նաև ընդգծել է, որ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև սկսված կարգավորման գործընթացը հիմք է ստեղծում տարածաշրջանային ինտեգրման, խաղաղության ամրապնդման եւ փոխշահավետ տնտեսական համագործակցության համար։ Այս վերակառուցման եւ ներդրումային ծրագրերը կապելով հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման ընթացքի հետ։ Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկը հայտարարել է, ԵԱՏՄ-ի եւ ԵՄ-ի միջև Հայաստանի ընտրության հարցը շատ բարդ է, քանի որ այստեղ սերտորեն միահյուսված են թե տնտեսական, թե քաղաքական հարցերը։ Նրա խոսքով Հայաստանում կան ուժեր, որոնք հանդես են գալիս ԵԱՏՄ-ի հետ կապերի պահպանման օգտին եւ կան ուժեր, որոնք ձգտում են երկիրը տանել դեպի Եվրամիություն։ Իսկ Ռուսաստանը ցանկանում է Հայաստանին տեսնել Եվրասիական տնտեսական միության կազմում։ Օվերչուկը նշել է, այս հարցը համընկնում է նաեւ Հայաստանում ընթացող նախընտրական գործընթացների հետ։ Նրա խոսքով Ռուսաստանի ջանքերի շնորհիվ այսօր Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ձևավորվել են բնականon հարաբերություններ, ընթանում է պատվիրակությունների փոխանակում, սկսվել է առևտուրը երկու երկրների միջև, ինչպես նաեւ տեղի ունեցել Հայաստանի մասնակի տրանսպորտային ապաշրջափակում։ Նա նշել է, ռուսական հացահատիկն ու պարարտանյութերը Ադրբեջանի եւ Վրաստանի տարածքով ենթագծով մուտք են գործում Հայաստան, իսկ Ռուսաստանը մասնակցում է ապաշրջափակման գործընթացին, ընդգծելով, որ այս ամենը ամրապնդում է Հայաստանը։ Միաժամանակ նա հիշեցրել է, Հայաստանում ընդունվել է օրենք, որը նրա մատնանշում է Եվրամիությանը միանալու ձգտումը։ Փոխվարչապետը հայտարարել է, եթե Հայաստան ընտրություն կատարի հօգուտ ԵՄ-ի, ապա Ռուսաստանում հարց կառաջանա, թե ինչու պետք է շարունակեն աջակցել Հայաստանին իրենց բյուջեի հաշվին, միաժամանակ օգտվելով ԵԱՏՄ-ի տնտեսական արտոնություններից։ Նրա խոսքով այս անորոշությունը խանգարում է երկարաժամկետ տնտեսական հարաբերությունների կառուցմանը, սակայն Ռուսաստանը ցանկանում է, որ Հայաստանը մնա ԵԱՏՄ-ում։ Օվերչուկը նշել է, այս հարցը քննարկվելու է մայիսի 29-ին Աստանայում կայանալիք Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի նիստում, ընդգծելով, որ ԵԱՏՄ-ին անդամակցության 11 տարիների ընթացքում Հայաստանը նրա գնահատմամբ զգալի տնտեսական աճ արձանագրել եւ այդ արտոնությունները ոչ ոք չի կարողանա փոխարինել Հայաստանի համար։ Դերասան Լևոն Հարությունյանը դուրս է եկել Քոչարի ազգային վերածնունդ եւ ազգի զարթոն կուսակցությունից։ Դերասանը չի նշել պատճառները, միայն ասել է դեպուտատ լինելն իր բանը չէ եւ որ ամեն մարդ պետք է զբաղվի իր գործով։ Նշենք, որ Քոչարի ազգային վերածնունդ եւ ազգի զարթոն կուսակցության հիմնադիր եւ վարչապետի թեկնածուն Արտակ Սարգսյանն է։ Հարկերը չվճարելու հանցանքի շեմի բարձրացում, հանցանքի վերաբերյալ հաղորդումը ներկայացնելու նոր կանոններ, գույքի արգելադրման, ընթացակարգերի վերաբերյալ նոր մոտեցում, հարկային վարչարարության բարեփոխումներ հօգուտ հարկ վճարողների, կառավարության իդեմս պետական եկամուտների կոմիտեի նախաձեռնությամբ մի շարք փոփոխություններ եւ լրացումներ են կատարվել հարկային եւ քրեական օրենսգրքերում ու քրեական դատավարության օրենքում։ Հարկեր չվճարելու հանցանքի նոր շեմ է սահմանվել սկսած 30 միլիոն դրամից 10 միլիոն դրամի փոխարեն։ Խոշոր չափ է համարվում մեկ հարկային տարում 30 միլիոն դրամը, գերազանցող հարկերը չվճարելու դեպքերը 10 միլիոն դրամի փոխարեն։ Առանձնապես խոշոր չափ է համարվում մեկ հարկային տարում 50 միլիոն դրամը, գերազանցող հարկերը չվճարելու դեպքերը 20 միլիոն դրամի փոխարեն։ Սա նշանակում է, որ սահմանված չափերից ցածր հարկեր չվճարելու դեպքերն այլևս չեն համարվի հանցագործություն, իսկ որոշակի պայմանների առկայության դեպքում դրանց վերաբերյալ քրեական ընթացիկ վարույթները ենթակա կլինեն ավարտման։ Հանցանքի վերաբերյալ հաղորդումներ ներկայացման նոր կանոններ են սահմանվել։ Իրականացված հարկային վարչարարության արդյունքներով ի հայտ եկած առերևույթ հանցանքի վերաբերյալ հաղորդում ներկայացվելու է այն դեպքում, երբ հարկ վճարողը սահմանված ժամկետներում վարչական կարգով չի բողոքարկել հարկային մարմնի վարչական ակտը։ Բողոքարկման արդյունքում վարչական ակտն անհրաժեշտ չափով մնացել է անփոփոխ, այսինքն դատական կարգով բողոքարկումը չի կասեցնելու հաղորդում ներկայացնելը։ Սա նշանակում է, որ հարկային մարմինը հարկերը չվճարելու դեպքով հանցանքի վերաբերյալ հաղորդում չի ներկայացնի իրավասու մարմին, քանի դեռ անձի հարկային պարտավորության վերաբերյալ հարցը հարկային մարմնի ներսում չի պարզվել վերջնականապես։
Հանրապետությունում այս տարի հանրակրթական դպրոցների ավարտական դասարանների վերջին զանգի միջոցառումները նախատեսված է անցկացնել մայիսի 22-ին 5-օրյա աշխատանքային շաբաթվա դեպքում, մայիսի 23-ին 6-օրյա շաբաթվա դեպքում։ Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունից տեղեկացնում են, որ հանրակրթական ուսումնական հաստատությունները 2025-ից 2026 թվականների ուսումնական տարում կավարտի 39119, 9-րդ դասարանցի 22205, 12-րդ դասարանցի։ Financial Times-ը հաղորդում է, Իսրայելը գրավել է մոտավորապես 1000 քառակուսի կիլոմետր տարածք 2023 թվականի հոկտեմբերի 7-ին Համասի կողմից երկրի վրա հարձակումից ի վեր, հղում անելով սեփական հաշվարկներին։ Հաշվարկների համաձայն իսրայելական զորքերը դիրքեր են գրավել Գազայի հատվածում, Լիբանանում եւ Սիրիայում։ Վերահսկողություն հաստատելով Իսրայելի 1949 թվականի սահմանների մոտավորապես 5%-ին համարժեք տարածքների վրա, նշվում է հոդվածում։ Ըստ պարբերականի գրաված տարածքի կեսից ավելին գտնվում է Լիբանանի հարավում, որտեղ իսրայելական ուժերը մի քանի տասնյակ կիլոմետր առաջ են շարժվել, ստեղծելով այն, ինչը իսրայելցի պաշտոնյաները անվանում են անվտանգության գոտի։ Մնացած 500 քառակուսի կիլոմետր տարածքը բաժանված է Գազայի հատվածի եւ Սիրիայի միջև։ Իսրայելի բանակը հրաժարվել է մեկնաբանություն տալ, սակայն նշել է, զորքերը տեղակայվել են սահմանային շրջաններում եւ տարբեր օպերատիվ գոտիներում։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի տեղակալ Սերգեյ Ռյաբկովը հայտարարել է, ՆԱՏՕ եւ Ռուսաստանի միջև ուղիղ բախման ռազմավարական ռիսկերը շարունակում են աճել։ Ռյաբկովի խոսքով միջազգային իրավիճակի սրումը եւ արևմուտքի գործողությունները մեծացնում են երկու կողմերի միջև անմիջական հակամարտության վտանգը։ Ռուս դիվանագետը նշել է, ներկայիս աշխարհաքաղաքական իրավիճակը պահանջում է առավել զգույշ մոտեցում եւ լարվածության նվազեցման քայլեր։ Վերջին ամիսներին Մոսկվան եւ ՆԱՏՕ-ի անդամ երկրները պարբերաբար փոխադարձ կոշտ հայտարարություններով են հանդես գալիս Ուկրաինայի պատերազմի եւ եվրոպական անվտանգության հարցերի շուրջ աճող լարվածության ֆոնին։ Իրանը չի նահանջի իր օրինական իրավունքների պաշտպանությունից, Միացյալ Նահանգների հետ երկխոսությունը չի նշանակում կապիտուլյացիա։ Այս մասին հայտարարել է Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանը։ Երկխոսությունը չի նշանակում կապիտուլյացիա, Իրանի Իսլամական Հանրապետությունը երբեք չի նահանջի իր ժողովրդի եւ երկրի օրինական իրավունքներից, հայտնել է նախագահը։ Նա նաև հայտարարել է Իրանի կառավարությունը կշարունակի ծառայել ժողովրդին եւ պաշտպանել նրա շահերը իր ողջ ուժով։ Հարավային Կորեայի նախագահ Լի Ջեմյոնգը Ճապոնիայի վարչապետ Սանաե Տակայիչին ասել է. Սեուլը աջակցում է երկու Կորեաների միջև խաղաղ համակեցությանը առանց պատերազմի անհրաժեշտության։ Նախագահի խոսքով բանակցությունների ընթացքում Ճապոնիայի եւ Հարավային Կորեայի առաջնորդները խորը քննարկումներ են ունեցել կորեական թերակղզում տիրող իրավիճակի վերաբերյալ։ Ես ուրվագծել եմ մեր կառավարության տեսլականը խաղաղ կորեական թերակղզու վերաբերյալ, որտեղ երկու Կորեաները կարող են խաղաղ համակեցություն ունենալ եւ զարգանալ միասին առանց պատերազմի անհրաժեշտության, հայտարարել է նախագահը։ Լի Ջեմյոնգը նաև ընդգծել է Հյուսիսարևելյան Ասիայի երկրների միջև համագործակցության եւ փոխադարձ հարգանքի կարեւորությունը։ Էստոնիան առաջին անգամ խոցել է իր տարածքում հայտնված անօդաչու թռչող սարք, որը նախնական տվյալներով ուկրաինական ծագում ունի։ Այս մասին հայտարարել է երկրի պաշտպանության նախարար Հանո Պևկուրը։ Նրա խոսքով միջադեպի ժամանակ գործի են դրվել անհրաժեշտ անվտանգության միջոցները, իսկ անօդաչու սարքը խոցվել է ՆԱՏՕ-ի Բալթյան երկրների օդային տարածքի բարեկային առաքելության կործանիչի կողմից։ Էստոնիայի պաշտպանության նախարարությունը միջադեպի վերաբերյալ այլ մանրամասներ առայժմ չի հրապարակել։ Հայտնի չէ նաև, թե ինչ նպատակով էր անօդաչու սարքը հայտնվել երկրի օդային տարածքում։ Թեհրանը նոր մարտավարական քայլեր է պատրաստել ԱՄՆ-ի կողմից կրկնակի հարձակման դեպքում։ Նման հայտարարությամբ հայտնի է եկել իրանական ռազմական աղբյուրը, մեկնաբանելով Իրանի վրա հնարավոր կրկնակի հարձակումը։ Մենք նոր մարտավարական գործողություններ եւ մոտեցումներ ենք պատրաստել, հիմնվելով մեր հարձակողական պաշտպանական դոկտրինի վրա։ Զենքի եւ պաշտպանական կարողությունների առումով մենք խնդիրներ չունենք, հայտնել է աղբյուրը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է Կատարի, Սաուդյան Արաբիայի եւ Արաբական Միացյալ Էմիրությունների առաջնորդների խնդրանքով հետաձգել է Իրանի դեմ վաղը նախատեսված ռազմական հարվածը։ Նրա խոսքով արաբական երկրների ղեկավարները վստահեցրել են, այժմ ընթանում են լուրջ բանակցություններ, որոնք կարող են հանգեցնել համաձայնության։ Թրամփը նշել է, ապագա հնարավոր համաձայնությունը պարտադիր պետք է ներառի Իրանի կողմից միջուկային զենք չունենալու պայմանը։ Նա ընդգծել է, հարգելով տարածաշրջանի առաջնորդների խնդրանքը, հանձնարարել է իրականացնել ծրագրված հարձակումը։ Միաժամանակ ԱՄՆ նախագահը զգուշացրել է, եթե ընդունելի գործարք չկնքվի, ամերիկյան բանակը պատրաստ կլինի ցանկացած պահի անցնել Իրանի դեմ լիամասշտաբ եւ հուժկու գործողությունների։
Ամերիկայի առաջնորդ Դոնալդ Թրամփը հայտարարել է Միացյալ Նահանգներն ու Իրանը մոտ են համաձայնագրի կնքմանը։ Եղել են ժամանակներ, երբ կարծում ենք, որ մոտ ենք համաձայնագրին, բայց դա չէր ստացվում։ Հիմա իրավիճակը փոքրինչ այլ է, նշել է նախագահը։ Բացի այդ, վերջինս հավելել է համաձայնագրի կնքման հավանականությանը հավատում են նաև Մերձավոր Արևելքի տարածաշրջանի երկրները։ Թրամփը նաև նշել է, իրանական կողմի հետ ընթանում են լայնածավալ բանակցություններ։ Հայաստանն առաջին անգամ սեփական արտադրության զենք է արտահանել։ Այս մասին հայտարարել է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյանը։ Նրա խոսքով բավականաչափ բարդ լոգիստիկ խնդիրներ անցնելով հայկական ընկերությունները կարողացել են հասնել նպատակային կետին։ Նրանք առաջին անգամ Հայաստանում մշակված եւ արտադրված պատրաստի արտադրանքը մատակարարել են վերջնական օգտագործող երկրներ։ Մի քանի տարի առաջ դժվար էր պատկերացնել, որ Հայաստանը կդառնա զենք արտահանող երկիր։ Այժմ մեծ ուրախությամբ եւ հպարտությամբ ուզում եմ ձեզ հայտնել, որ հայկական 3 ընկերություններ, 2 տարբեր երկրներ զենք են արտահանել մայիս ամսվա ընթացքում։ Բավականաչափ բարդ խրթին լոգիստիկ ճանապարհներ անցնելով, դժվարությունների միջով անցնելով, հայկական ընկերությունները կարողացել են հասնել նպատակային կետին։ Հայկական ընկերությունները առաջին անգամ Հայաստանում մշակված, Հայաստանում արտադրված վերջնական արտադրանքը կարողացել են հասցնել վերջնական օգտագործման երկրներ։ Մենք չենք պատրաստվում ապահարզան ունենալ որևէ գործընկերոջ հետ։ Այս մասին լրագրողների հետ զրույցում ասել է Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանն, անդրադառնալով Ռուսաստանի կողմից հնչող գնահատականներին։ Քաղաքականությունն ու դիվանագիտությունն այդպիսի ապահարզաններ չի ճանաչում։ Պատմության ընթացքում մենք չենք պատրաստվում լարվածություն մտցնել Հայաստան-Ռուսաստան հարաբերություններում։ Մենք գործընկերներ ենք, որոնք կապված են բազմաթիվ կապերով, տրամադրված ենք առողջ քննարկման միջավայրում այդ փոխշահավետ հարաբերությունները զարգացնելուն, ասել է Միրզոյանը։ Ընդգծել է, թե գաղտնիք չէ, որ Հայաստանն ու Եվրոպական միությունն օր-օրի ավելի են մոտենում միմյանց։ Ինչ վերաբերում է Ռուսաստանից հնչող հիշեցումներին, որ հնարավոր չէ միաժամանակ լինել ԵԱՏՄ եւ ԵՄ անդամ, Միրզոյանը նշել է, Հայաստանը դա շատ լավ հասկանում է եւ Ռուսաստանից չէ, որ Հայաստանին պետք է ասեն, որ ԵԱՏՄ-ին անդամակցությունը եւ ԵՄ-ին անդամակցությունն անհամատեղելի են։ Մեր մոտարկումը ԵՄ-ի հետ շարունակելու ենք, երբ կլինի, կհասունանա, կգա այն պահը, երբ մենք պետք է հենց այդ պահին որոշում կայացնենք, որ պետք է լինենք այս կամ այն երկրների ընտանիքի անդամ, մենք որոշում կկայացնենք, այստեղ ոչ մի նորություն չկա եւ դրսից չէ, որ մեզ այդ մասին պետք է ասեն, նշել է Միրզոյանը։ Արցախցիների դեմ ատելության քարոզին եւ այս տաղտկալի իրականությանը զուգահեռ վերջին մի քանի օրվա ընթացքում Շուշեցի Կարեն Սարգսյանը Հայաստան է բերել Եվրոպայի սամբոյի առաջնության ոսկին, Մարտունեցի Սուրեն Ավանեսյանը ազատ ոչի իմշամարտի M17 Եվրոպայի առաջնության ոսկին, իսկ Մարտունեցի Ավանես Զաքարյանը Սանդաուշուի Եվրոպայի առաջնության ոսկին։ Այս մասին հայտնել է Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեգամ Ստեփանյանը։ Կուբայի դեմ ԱՄՆ-ի ցանկացած ռազմական միջամտություն արյունահեղ սպանդի կհանգեցնի տարածաշրջանի խաղաղության եւ կայունության համար անկանխատեսելի հետևանքներով, հայտարարել է Կուբայի նախագահ Միգել Դիազ-Կանելը։ Կուբան սպառնալիք չի ներկայացնում, ասել է նախագահը։ Վերջինիս հայտարարությունը հաջորդել է Աքսիոսի հրապարակմանը, որտեղ հղում անելով գաղտնի հետախուզական տվյալներին նշվում էր։ Կուբան իբր ավելի քան 300 ռազմական անօդաչու թռչող սարք է ձեռք բերել եւ քննարկել է դրանք Գուանտանամոյի ամերիկյան ռազմածովային բազայի, ԱՄՆ ռազմածովային ուժերի նավերի եւ Ֆլորիդայի KUS քաղաքի դեմ հնարավոր կիրառման ծրագրերը։ Կուբայի արտգործնախարար Բրունո Ռոդրիգեսը հայտարարել է. Հավանան, ինչպես եւ աշխարհի ցանկացած պետություն ՄԱԿ-ի կանոնադրությանը եւ միջազգային իրավունքի նորմերին համապատասխան ունի օրինական ինքնապաշտպանության իրավունք։ Նա ընդգծել է նաեւ Կուբայի հասցեին հնչող մեղադրանքները օգտագործում են հնարավոր ագրեսիան արդարացնելու համար։ Իսրայելը պատրաստվում է Իրանի հետ մարտական գործողությունների հնարավոր վերսկսմանը այն բանից հետո, երբ ԱՄՆ-ն ստացել է Թեհրանի նոր առաջարկը, հայտնում է Ynet-ը։ Իսրայելցի պաշտոնյաների խոսքով Իրանի պատասխանը չի կարող հիմք դառնալ առաջընթացի համար, իսկ ռազմական տարբերակը գնալով ավելի իրատեսական է դառնում։ Նրանք պնդում են, Թեհրանը իրեն հաղթող է զգում եւ վստահ է, որ Դոնալդ Թրամփը չի ցանկանում ներքաշվել նոր պատերազմի մեջ։
Իսրայելում կարծում են, որ Իրանը փորձում է նվաստացնել Թրամփին եւ ցույց տալ, թե հաղթել է աշխարհի ամենահզոր պետությանը։ Աղբյուրների խոսքով Թեհրանը պատրաստ չէ որևէ լուրջ զիջման, քանի որ համոզված է, ԱՄՆ նախագահը ցանկանում է ամեն գնով ավարտել պատերազմը։ Իսրայելցի պաշտոնյաներից մեկը նշել է, որ պատերազմի վերսկսման հավանականությունը արդեն 50-50-ից բարձր է։ Քննարկվող սցենարների թվում են ոչ միայն ավիահարվածները, այլև ավելի լայն գործողությունները, ներառյալ Խարկ կղզու վերահսկողությունը, հարստացած ուրանի առգրավումը եւ Հորմուզի նեղուցի նկատմամբ վերահսկողության սահմանումը։ Միաժամանակ դիտարկվում է նաեւ Իրանի նկատմամբ տնտեսական եւ շրջափակման ճնշման ուժեղացման տարբերակը Թեհրանին զիջումների մղելու նպատակով։ Թրամփը հայտարարել է, որ այլևս պատրաստ չէ որևէ զիջման գնալ Իրանի նկատմամբ, ստանալով Թեհրանի հերթական հուսախաբ պատասխանը։ Նրա խոսքով այժմ չափազանց շատ բան է կատարվում եւ իրավիճակը շարունակում է սրվել։ ԱՄՆ նախագահը նշել է. Իրանը գիտի, թե ինչ է շուտով տեղի ունենալու եւ հասկանում է, որ Վաշինգտոնը կարող է ել ավելի ուժեղ հարվածներ հասցնել։ Միաժամանակ Թրամփը հրաժարվել է մանրամասնել իր հետագա ծրագրերը։ Ըստ հաղորդումների, Թրամփը վերջին օրերին հանդիպումներ է անցկացրել ազգային անվտանգության թիմի հետ, իսկ Սպիտակ տանը շարունակվում են քննարկումներ Իրանի դեմ հնարավոր նոր ռազմական գործողությունների շուրջ։ ԱՄՆ-ն եւ նրա դաշնակիցները չպետք է Իրանի նկատմամբ նոր ռազմավարական սխալներ գործեն։ Թեհրանը վճռական պատասխան կտա Իրանի դեմ ցանկացած նոր հարձակման, հայտարարել է Խաթամ Ալ-Անբիա կենտրոնական շտաբի հրամանատար գեներալ-մայոր Ալի Աբդոլլահին։ Մենք կրկին նախազգուշացնում ենք ԱՄՆ-ին եւ նրա դաշնակիցներին, որպեսզի նրանք ռազմավարական սխալներ եւ հաշվարկների վրիպումներ թույլ չտան։ Նրանք պետք է հասկանան, որ Իրանը եւ նրա զինված ուժերը պատրաստ են։ Այժմ նրանք առավել ուժեղ են, քան երբևէ, նրանք վճռականորեն եւ ամբողջ ուժով կպատասխանեն թշնամիների կողմից ցանկացած նոր հարձակմանը, հայտարարել է Աբդոլլահին։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը նախընտրական հանդիպումների շրջանակում Սյունիքի մարզում էր։ Սիսիանում եւ Գորիսում Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանը բնակիչների հետ զրույցում խոսել է մարդկանց առօրյա խնդիրների, մտահոգությունների ու սպասումների մասին։ Առաջարկ Հայաստանին ծրագրի հիմքում հենց այդ խնդիրների լուծումն է սոցիալական արդարության ապահովումը, մարդկանց կենսամակարդակի բարձրացումն ու արժանապատիվ կյանքի պայմանների ստեղծումը, հայտնում են կուսակցությունից։ Գագիկ Ծառուկյանն ասել է, որ իր կյանքի եւ գործունեության ընթացքում միշտ փորձել է անել այն, ինչի համար ժողովուրդը կարող է հպարտանալ։ 2015 թվականին Բաքվում կայանում էր Եվրոպայի օլիմպիական խաղեր առաջին։ Ծառուկյանն է կազմակերպել, որ հայկական դրոշը Բաքվի կենտրոնում բարձրացել է։ Եվ մեր Միրան Հարությունյանը իր ցավը տանեմ, Ժերեվովկան այնպես են արել, որ Միրան Հարությունյանն ընկավ աշխարհի չեմպիոն Ալիևի հետ։ Մեր մարզիկը կարողացավ իրան հաղթել, որ այդ ստադիոնում դալիճում ճաշ չէր դզում, կարողացավ ազգի պատիվը բարձր պահել եւ Բաքվում դրոշը բարձրացնել։ Իսկ պարոն Փաշինյանի օրոք միայն ու միայն դրոշները վառելով, տրորելով կամ մեր հերոս տղաների դիակները դրոշների մեջ փաթաթած են բերում։ Այսօր մեր սպառնալիքը Հայաստանի հիմնական Ալիևն ու Նիկոլ Փաշինյանը, թող այդքան բան ինքը լավ լսի, անտեղի չներվայնանա։ Ներքին գործերի նախարարության քրեական ոստիկանության ծառայողները քննչական կոմիտեի քննիչների հետ խուզարկություններ են իրականացրել Երևանի շուրջ 15 հասցեում, այս մասին հայտնել են ներքին գործերի նախարարությունից։ Ըստ տեղեկությունների զենք զինամթերք են փնտրել։ Իրավապահ մարմիններն առայժմ ձեռնպահ են մնում մանրամասնել, թե ինչ քրեական գործի շրջանակում են գործողությունները։ Եղանակը առաջիկա օրերին մայիսի 20-ից 3-ը 21-ից 24-ը ժամանակ առ ժամանակ առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, տեղ-տեղ հնարավոր է նաեւ կարկուտ։ Քամին հյուսիսարևմտյան 2-ից 5 մետր վարկյան, ամպրոպի ժամանակ սպասվում է նաեւ քամուշ գնացում 18-ից 22 մետր վարկյան արագությամբ։ Երևանում մայիսի 20-ի երեկոյան 21-ից 24-ը ժամանակ առ ժամանակ սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, ամպրոպի ժամանակ սպասվում է նաեւ քամուշ գնացում 17-ից 20 մետր վարկյան արագությամբ։